Ես սպասում եմ, որ այսօր Նագոնի ազգային ժողով կգա Վաշակիսկա կուպիլա բիվիսկաս գրությամբ շապիկով։ Հարգելի գործընկերներ, փորձ է արվում ներկայացնել, թե Հայաստանի կառավարությունը ժողովրդի թիկունքում որևէ բան է արել։ Ես ուզում եմ այս հարցը մեկ ընդմիշտ փակել եւ ձեր ուշադրությանը հրավիրել հետեւյալը։ Դեկտեմբերի 19-ին ես ուղերձով եմ հանդես եկել եւ խոսել եմ Գորիս Կապան հատվածում խնդիրների մասին, ասել եմ, որ այդտեղ մենք խնդիր ունենք եւ ըստ էության ասել եմ հետագայում, որ մենք այո քաղաքական որոշում ենք կայացրել եւ ես ամբողջությամբ այդ որոշման պատասխանատվությունը կրում եմ եւ ես ասել եմ, որ մեջբերում եմ դեկտեմբերի 19-ի իմ ուղերձից։ Այսօր արդեն Ռուսաստանի սահմանապահ զորքեր եւ այլ ուժեր լիարժեք ներկայացված են Սյունիքում, խոսքը Գորիս Որոտան Շուռնուղ հատվածի մասին է, եւ սա անվտանգային առումով բոլորովին նոր իրավիճակ է։ Իհարկե այս ամենի արդյունքում կարող են ծագել տրանսպորտային լոգիստիկ բարդություններ, մեր որոշ ճանապարհների անխափան գործունեությունը կարող է դժվարանալ, բայց դրանք լուծելի են եւ դրանց ուղղությամբ մենք ջանքեր ենք գործադրում, այդ թվում եռակողմ փաստաթուղթ ունենալու միջոցով։ Սա ես եթերում եմ հայտարարել։ Հիմա հարց դուք կհարցրեք, մենք արդյունքում ունեցանք եռակողմ փաստաթուղթ, ոչ, չունեցանք եռակողմ փաստաթուղթ։ Փոխարենը Պաշտպանության նախարարությունը դեկտեմբերի 19-ին 2020 թվականի հայտարարություն տարածեց, որտեղ ասում է Սյունիքի մարզի Գորիս Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածը որոշ տեղերում անցնում է վիճարկելի տարածքով։ Համաձայն ձեռք բերված պայմանավորվածության Գորիս Դավիթբեկ ճանապարհային հատվածում երթևեկության անխափան կազմակերպման նկատառումով տեղակայվում են ռուս սահմանապահ ուժեր։ Գորիս Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետր երկարությամբ հատվածի անվտանգությունը, որն անցնում է վիճարկելի տարածքով, կապահովի ռուս սահմանապահների միջոցով։ Շփման գծի մի կողմում կտեղակայվեն ՀՀ սահմանապահ զորքեր Հայաստանի կողմից, Ադրբեջանի սահմանապահ զորքեր Ադրբեջանի կողմից։ Նշված ճանապարհահատվածի անվտանգությունն ապահովելու նպատակով ձեռնարկվելու են անհրաժեշտ համալիր միջոցառումներ։ Առաջիկա օրերին կտրվեն հավելյալ պարզաբանումներ։ Այս թեմայի հետ կապված ես հանել եմ։ Այս ամբիոնից փոխվարչապետ Ավինյանն է պատասխանել։ Պաշտպանության նախարարն է մի քանի անգամ հայտարարություն արել, տեղի ունեցածի հանգամանքների վերաբերյալ մենք տվել ենք ամբողջական տեղեկատվություն։ Չենք տվել տեղեկատվություն միայն այն հատվածների մասին, որոնք կարող էին հավելյալ ռիսկեր առաջացնել մեր ազգային անվտանգության հետ, այդ թվում այսօրվա նման իրավիճակից խուսափելու համար։ Նախ ինչա տեղի ունեցել։ Ուզում եմ հետևյալ նաև ասեմ։ Հիմա այս, որ գրել ենք վիճարկելի, այդ վիճարկելին մենք ենք դարձրել վիճարկելի, հարգելի գործընկերներ։ Էլի պիտի հիշեմ, ինչքան էլ դա տհաճ լինի, վարչատարածքային բաժանման մասին օրենքը։ Բայց եթե այդ օրենքն էլ մի կողմ դնենք, դուք գիտեք, որ 2010 թվականից եղել է հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի նախագիծ։ Հիմա էլի 2-3 անգամ ասել եմ, ես գուցե լավ չեմ միտքը ներկայացրել, բայց ոչ մի մեկնաբանություն չի արժանացել։ Հիմա ասում են, այդ ինչ բան, այդ ինչ անկլավների հարց է բարձրանում, այդ ինչ Տիգրանաշենի հարց է բարձրանում, պատասխանեք, ինչի հյուսիս-հարավ ճանապարհը նախագծելիս, այդ ճանապարհը երասխով չի շարունակվել Տիգրանաշեն, հետո Զանգակատուն։ Պատասխանեք, ինչի։ Որովհետև այդ հարցերը մենք չենք բերել օրակարգ։ Ես նախընտրական քարոզարշավի ընթացքում 99 թվականի փաստաթղթեր եմ կարդացել 99 թվականի, որտեղ այս ամեն ինչը եղել է։ Բա որ դուք հյուսիս-հարավի նախագիծը կազմում էիք, ինչի հյուսիս-հարավ ճանապարհը չեն անցնում Որոտան Շուռնուղ հատվածով։ Այլ նախագծված է այնպես, որ պետք է թունելներ կառուցվեն,
որը նախագիծը երկու, չգիտեմ, ինչ-որ մի տոկոսով թանկացնում է, շատ, եւ տեխնիկապես եւ ֆինանսապես, բայց ինչի՞ չեք տարել նախագծել այդ կողմով։ Մենք ենք վիճարկելի դարձրել, ոչ։ Հիմա ինչա տեղի ունեցել։ Տեղի է ունեցել հետևյալը, որ այն հատվածներում, որոնք երկու այդպիսի 2-3-21 կիլոմետրանոց հատվածի մասին է խոսքը, որը խորհրդային միության քարտեզներով, խորհրդային Հայաստանի տարածքից, խորհրդային միության քարտեզներով, խորհրդային Հայաստանի տարածքից դուրս է եղել, այդ տեղերում եկել են ադրբեջանցիները փակել են, որպես պատճառ բերելով, թե գիշերը, նախորդ գիշեր միջադեպ է տեղի ունեցել եւ հայկական կողմից մարդիկ են մտել եւ դանակահարել են ադրբեջանցի սահմանապահներին։ Մենք պաշտոնապես ասում ենք, որ այդ տեղեկությունը դանակահարության վերաբերյալ իրականության չի համապատասխանում եւ կոչ ենք անում, եթե ադրբեջանական կողմը այդպիսի տեղեկություն հիմնավորումներ ունի, որ այդպիսի բան եղել է, կոչ ենք անում, որ փոխանցեն մեզ, որպեսզի մենք էլ հետաքննենք, հասկանանք, թե ինչ է։ Բայց այն ինչ տեղի է ունեցել, հակասում է, ինչպես գրված է Պաշտպանության նախարարության 2020 թվականի դեկտեմբերի 19-ի հայտարարության մեջ պայմանավորվածությանը, որը ձեռք է բերվել Հայաստանի եւ Ռուսաստանի միջև եւ ամրագրվել է այդ պայմանավորվածությունը։ Էլի եմ ասում, դա երակոմ հայտարարություն, ինչի պատրաստման մասին ես ասել եմ, չի ստորագրվել։ Սա է ամբողջ խնդիրը եւ մենք, բայց դուք գիտեք, որ մենք նաեւ անկախ ես իրավիճակներից դեռ 2019 թվականից եւ առավել եւս 2021 թվականին շատ ակտիվ աշխատանքներ ենք անում, այնտեղ կա այլ ճանապարհ, մասնավորապես Կապան Աղվանի ճանապարհը, որը մեծ տեմպերով ասֆալտապատվում է, նորմալ գրունտային ճանապարհ կա, ես նկատի ունեմ Սյունիքի մարզը իհարկե Հայաստանից կտրված չէ։ Եվ մենք անկախ այս իրավիճակներից մենք այնպես ենք պլանավորել մեր աշխատանքները, կանխատեսել ենք, որ այսպիսի իրավիճակներ կարող են լինել, եւ այնպես ենք պայմանավորվել, որ տրանսպորտային երթևեկությունը կարգավորենք եւ երաշխավորենք եւ այդ աշխատանքները կշարունակվեն։ Ռազմավարական առումով իհարկե հյուսիս-հարավ ճանապարհի կառուցումն է լուծելու այդ հարցը, բայց ոչ ամբողջապես, նաեւ Շուռնուղ եւ Որոտան համայնքների ճանապարհների լավարկման հետ կապված աշխատանք է սկսված, որը հիմա մենք կարագացնենք պարզապես։ Հիմա էլի այստեղ երեկվա ելույթներում փորձ է արվում, բանաստեղծներից մեկը ասեց, որ մեր ժողովրդի զգոնությունը բթացնելով իբր ամեն ինչ լավ է։ Այս կառավարությունը այս ամենից ելույթներ է ունենում։ Մեր գործընկերները լավ չեն կամ գուցե չեն լսել կամ լավ չեն ընկալել, ընդհակառակը։ Մենք ասում ենք եւ ահազանգում ենք, որ մեր երկրի առաջ լրջագույն մարտահրավերներ կան եւ նաեւ այդ մարտահրավերների միասնական սպասարկման նպատակով է, որ մենք արդեն ընտրություններից հետո քանի անգամ ընդդիմության մեր գործընկերներին կոչ ենք անում կառուցողական դաշտում միասին աշխատել, որպեսզի մենք միասնաբար դիմակայենք մարտահրավերներին։ Այո, մենք լրջագույն մարտահրավերների առաջ ենք կանգնած, եւ այդ մարտահրավերները ոչ միայն չենք պատրաստվում թաքցնել, երբեք չենք թաքցրել։ Եվ մենք, այո, միասնաբար պարտավոր ենք։ Ես իմ ելույթում էլ ասացի, այն իրավիճակում, որում մենք հայտնվել ենք, մի քանի սցենար կա, փախչել պատասխանատվությունից, ուժ կիրառել կամ դիմել միջնորդների ներքին հանրությանը համախմբելու համար։ Մենք այդ երեք ճանապարհներից ոչ մեկով չենք գնացել, մենք մեր ժողովրդին ենք դիմել։ Եվ մեր ժողովուրդը մեզ
լիազորել է, տվել է մանդատ, պատվիրել է գնալ եւ այս հարցերով զբաղվել, եւ մենք պարտավոր ենք դա անել։ Մենք չենք պատրաստվում փախչել պատասխանատվությունից։ Սա ամենակարևոր արձանագրումն է։ Եվ մենք բոլորին կոչ ենք անում, մենք արտախորհրդարանական ուժերի հետ ենք համագործակցության ֆորմատներ ձևավորում, առավել եւս խորհրդարանական ուժերին մենք ասում ենք կա խնդիր, այդ խնդիրը ընդհանուր է, եկեք մասնակցեք այդ խնդրի լուծմանը։ Իրենք մեզ ասում են, մենք խնդիրները թաքցնում ենք եւ փորձում են իմ կարծիքով շատ լուրջ մեթոդաբանական սխալներով հանդես գալ։ Որն է այդ մեթոդաբանական սխալը։ Նրանք այս կառավարության այս ծրագրի քննարկման ընթացքում ըստ էության այս ամբիոնից ասին են, ինչ որ ասել են 7 ամիս։ Ու վերջում էլի դիմում են հանրությանը։ Եվ նույնիսկ այսպեսի շեշտադրում է անչում ասում է դե հանրությունը գուցե այդքան էլ լավ տեղեկացված չի։ Հարգելիներս, եղել է ժամանակ, որ մեր կառավարությունը ընդհանրապես լռել է, ոչ մի բան չի ասել։ Ձեր բոլոր հեռուստաալիքներով, բոլոր հնարավոր մեթոդներով ինչ ասեք, ինչ սուտ աս, ոչ միայն տեղեկացված է ճշմարտության մասին, այլև բոլոր հնարավոր ստերը ձեր բոլոր հեռուստաալիքներով, բոլոր լրատվական ալիքներով տարածել եք։ Հանրությունը էլ ավել բան, գիտեք իրանք ինչի, որ ասելիքի ճգնաժամը ինչից է, որտեղ իրանք ինչ հնարավոր ասել, ճիշտ սուտ ասել են, իրանք նոր ասելիք չեն կարողանում ձևակերպել, եւ խնդրեմը առաջանում է այդտեղից։ Եվ էլի անդրադառնում են թեմաների, որոնց բազմիցս անդրադարձել են։ Եվ որոնց մենք նույնպես բազմիցս անդրադարձել ենք, բայց ես չեմ էլ խորշում։ Այսօր եկել են ասում են, վայ, բա Ադրբեջանից տեսեք ինչ հայտարարություններ է հնչում, Ադրբեջանի նախագահ ինչ հայտարարություններ է անում։ Ադրբեջանի նախագահ նոր է հայտարարություններ անում։ Ադրբեջանի նախագահի հայտարարությունների վեկտորի եւ բովանդակության մեջ որևէ նորություն կա։ Այդ հայտարարությունները 2012, 13, 14, 15, 16 թվին չեն եղել։ Եղել են այդ հայտարարությունները։ Բայց ես էլի ուզում եմ իմ համոզմունքը ասել, որ նաեւ Ադրբեջանից հնչող հայտարարությունները մեր առաջ քաշած տարածաշրջանային խաղաղության օրակարգին հարվածելու եւ մեզ տարածաշրջանային խաղաղության օրակարգից շեղելու նպատակ ունեն։ Հարգելի գործընկերներ, այո, հեշտ չի, մենք իրար հետ, որ խոսում ենք, ասում ենք, մենք դժոխքի միջով ենք անցել։ Մեզ պինդ նյարդեր են պետք։ Մեզ շատ պինդ նյարդեր են պետք։ Մենք չպետք է հույս ունենանք, որ մի օրում, մի ժամում, 6 ամսում, 7 ամսում մեզ հաջողվելու է ստեղծել լիարժեք կայուն միջավայր։ Դրա համար էլ կառավարության ծրագրում գրած է, որ առաջնային խնդիրը Հայաստանի եւ Արցախի շուրջ առաջնային խնդիրը իրավիճակը կայունացնելը։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է ահազանգ մարտահրավերների մասին։ Եվ այստեղ ամեն ինչին, միջադեպերին, որևէ բանին չհավասարակշռված որևէ ռեակցիա պարզապես անթույլատրելի է։ Այո, մեզ ամուր նյարդեր են պետք եւ մենք պետք է հստակ գնանք մեր առաջադրած խաղաղության օրակարգով։ Որովհետեւ նաեւ սադրանքները արվում են Հայաստանի ներսում այդ օրակարգի նկատմամբ դիմադրություն ձևավորելու եւ Հայաստանին այլ սադրանքների մեջ ներքաշելու համար։ Սա իհարկե չի նշանակում, թե մենք մեր զգոնությունը պետք է թուլացնենք, բայց մենք մեր ռազմավարական գծից պետք է չշեղվենք։ Այո, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը պահպանելու, պաշտպանելու բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկելով, բայց մենք պետք է հստակ արձանագրենք, որ մենք առաջ ենք գնում խաղաղության օրակարգով։ Այո, մենք հստակ պետք է արձանագրենք, որ մենք մեր զինված ուժերը բարեփոխում ենք ոչ թե տարածքներ նվաճելու, այլ ինչպես խաղաղացել ցանկացած պետություն իր ինքնիշխան տարածքը պաշտպանելու համար։ Մենք ագրեսիվ մտադրություններ չունենք մեր տարածաշրջանի որևէ
պետության հանդեպ, եւ մենք սա հստակ պետք է արձանագրենք։ Ընդ որում ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել հետևյալ փաստի։ Ի սկզբանե փորձ էր անում, եւ սա մեթոդաբանական շատ կարևոր նրբություն է իրավիճակը խորության մեջ հասկանալու համար։ Եթե ուշադրություն դարձրել եք, ի սկզբանե նաեւ այսօր այս դահլիճում ներկա որոշ ուժերի միջոցով փորձ էր արվում տպավորություն ստեղծել, թե դեմարկացիան, դելիմիտացիան Հայաստանին պարտադրվող օրակարգ է։ Դավաճանական օրակարգ։ Երբ որ մենք հետևողական հստակ ասենք, որ մենք գնում ենք այդ օրակարգին եւ մենք ենք շահագրգռված այդ օրակարգով, չեք նկատել, որ այլևս Բաքվից չեն հնչում հայտարարություններ դեմարկացիայի եւ դելիմիտացիայի մասին։ Ընդհակառակը փորձ է արվում այդ օրակարգից դուրս բերել այդ հարցը։ Ես ուզում եմ այս ներքին կապերը մեր թիկունքում գործող փոքրիկ, իհարկե ես չեմ կարծում, այդ ասողները հասկանում են իրենք ինչ են ասում։ Որովհետև ինչպես ժամանակին եկել ենք, որ մենք թղթի վրա գրենք տանք իրանք կարդան, իսկ մենք այդպիսի, հետո պարզվեց, որ այստեղ տենց գործելակերպ չկա, հիասթափվեցինք, գնացին։ Բայց ես ուզում եմ այս ներքին կապեր, այս տրամաբանությունները մենք շատ հստակ արձանագրենք, մենք չպետք է շեղվենք մի միլիմետր, որովհետև մեր վրա դրված է պատմական պատասխանատվություն։ Մեր երկրի առաջ կանգնած մարտահրավերները այսօր ավելին են, քան կարելի է այս ամբիոնից ասել։ Եվ 2018 թվականից է այդպես եղել, այսօր եկել են, ասում են բանակցային գործընթացը ձախողել է, ես չեմ հոգնելու, կներեք, ձեզնից ներողություն եմ խնդրում, որովհետև ձեր ներկայությամբ երևի արդեն 50-րդ անգամ եմ ասում։ Սերժ Սարգսյանը 2018 թվականի ապրիլի 17-ին այս ամբիոնից ասել է հետևյալը. բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, ավելի հստակ կարելի է ասել, որ այդ բանակցային գործընթացը ուղղակի կանգնած է։ Կանգնած է, որովհետև բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական են, անընդունելի մեզ համար։ Այս մարդիկ եկել են ասում են դուք բանակցային գործընթաց եք ձախողել։ Դե եկեք պատասխան տվեք։ Թե այդ ոնց եք բանակցային գործընթացը տարել 10 քանի տարի, որ հնարավորություն եք տվել Ադրբեջանին գալ սեղանի շուրջ նստել, ձեռը խփել սեղանին եւ անընդունելի եւ անիրատեսական պահանջ ձևակերպել։ Բայց ինչի արդյունք է։ Պատասխան տվեք։ Այն մեկը կար շիշը պատիներ խփում, սրանք շշի վրա ինչ որ կենտրոնացած են, հա։ Բարի պատասխան տուր։ Այդ ոնց է բանակցություն տարել, որ Ադրբեջանը եկել է նստել, ասում է անընդունելի եւ անիրատեսական պահանջ է դնում։ Հաջորդ հայտարարությունը, որ արել է, պատգամավոր Սամվել Նիկոյանի հարցին պատասխան, այլևս գոնե շատ տևական ժամանակ երբեք մենք չպետք է հույս փայփայենք, որ Ադրբեջանի ղեկավարությունը թողնելու է իր ուխտադրուժ մոտեցումները, թողնելու է իր ցանկությունը ուժով լուծելու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը։ Հիմա եկել են ասում են, բախի չեք կանխել պատերազմը։ Այսինքն իրանք ասում են, որ մենք պետք է գնայինք Ադրբեջանի անընդունելի եւ անիրատեսական պայմաններ ընդունեինք, մի հատ էլ ասում են հայրենիքի 70%-ը, մի հատ էլ ասում են պատերազմը ինչի չեք կանգնացրել։ Ադրբեջանը առաջին օրից ասել է պատերազմը կանգնելու գինը, ասել է հայկական կողմը թողասի են ամսաթիվը, որ օրը դուրս է գալու մեր տարածքներից իրանք ձևակերպումն է, եւ մենք կհամաձայնվենք պատերազմը կանգնացնել։ Ես էլ այդ մասին այս ամբիոնից ասել եմ սեպտեմբերի 27-ին, բայց ինչի չէին ասում, կանգնացրեք, այսինքն իրանք ինչ են ասում, ասում են հայրենիքի 70%-ը տայիք եւ կանգնեցնեիք պատերազմը։ Իսկ այն ժամանակ, երբ որ հայրենիքի իրենց ասած 70%-ը կորսված է եղել կամ 70%-ը, չէ, 70%-ի ավելի շատ մասը
Պատերազմը կանգնացնել իրանք համարում են դավաճանություն։ Ու իրանք մեզ ասում են, բա ձեր ստացած ձայներից հետևություն չեք անում։ Մենք մեզ ստացած ձայներից հետևություն անում ենք։ Նախ շատ դիպուկ նշվեց երեք, մի բանա ընտրությունները դեկտեմբերին, երբ որ մարդիկ բոլորը վերադառնում են նոր տարի անելու համար, ուրիշ բանա ընտրությունները հունիսին։ Այդ 90,000 թիվը, որ ասում են, այդ 90,000 մարդու 90%-ը մեր ընտրողներն են։ Դուք եղել եք Մարտունի քաղաքում տեղի ունեցած մեր նախընտրական հանդիպմանը, որը կներեք Երևանի Հանրապետության հրապարակի չափ մարդ էր հավաքվել, եւ ես նույնիսկ այդ հանրահավաքին այնքան անսպասելի էր, որ նույնիսկ չկարեցա նորմալ ելույթ ունենամ, որովհետեւ այնքան էմոցիոնալ էր, որ ես իսկականից, եթե նայեք, մի 5 րոպե ամբյոնին կանգնեցի, ինչ որ բաներ ասացի, հետո բան արինք, հեռացանք։ Եթե այդ հունիսին չլներ, այդ 90,000 մարդու առնվազն 10% էլի այդտեղ ներկա էր լինելու։ Բա դուք ձեր ստացած ձայներից հետևություն չեք անում։ Բա դուք ձեզ հարց չեք տալիս, ես ոնց է, ընդ որում ուշադրություն դարձեցիք, ոչ մեկ չասեց։ Ընտրությունները կեղծվել են, ոչ մեկ չասեց։ Ասին ժողովուրդը տեղյակ չի, ժողովուրդը, բայց ինչ եք վիճարկում սահմանադրական դատանում։ Բան էիք անում, դերասանություն էիք անում։ Մեկը չասեց, ես սպասում էի, էլի, մեկ կասի ընտրությունները կեղծված են։ Գիտեք ինչ են դիմել սահմանադրական դատան, որովհետև ես 2018 թվին ասել եմ, առաջին անգամ խորհրդարանական ընտրությունները չեն վիճարկվել արդյունքները, նայել են ասել են դիմենք, որ հանկարծ չասի չեն վիճարկվել արդյունքները։